Արցախիրը ուրտի վերադարձի իրավունքի հարցի հետապնդման հիմնական խոչընդոտը զարմանալիորեն եղել և շարունակում է մնալ Հայաստանի կառավարությունը։ Չնայած այս հարցի պաշտպանության և բարձրացման հստակ հումանիտար և դիվանագիտական առավելություններին, Փաշինյանը բազմիցս միշտ խուսափել է այս հարցին անդրադառնալուց։ Երբ իրեն հարց է դրվում, թե ինչու, նա բնդում է, որ վերադարձի պաշտպանությունը Հայաստանի շահերի չփոխում։ Սակայն ոչ մի հստակ հիմնավորում նա չի տալիս։ Այս բնդումը անհասկանալի, կասկածելի և շփոթեցնող է, քանի որ բազմաթիվ հիմնավոր բացակներ հուշում են հակառակը։ Նախ Հայաստանը բարդավոր է պաշտպանել վերադարձի իրավունքը։ Հայաստանի կառավարությունը ունի բարոյական և դիվանագիտական պատասխանություն պաշտպանելու Արցախի ժողովրդի իրավունքները, որոնք բռնի դեղանվել են ագրեսիայի և էթնիկ ստման գործողությունների արդյունքում։ Եթե Հայաստանը չպաշտպանի նրանց վերադարձի իրավունքը, որևէ այլ երկիր չի զբաղվի այս հարցով նույն հրադաբությամբ և համոզմամբ։ Երկրորդ, այս հարցը բարձրացնելը Հայաստանի համար կարող է կարևոր բանակցային գործիք լինել։ Ներկայումս Հայաստան-Ադրբեջան բանակցությունների սեղանին չկա որևէ հարց, որը նպաստավոր է Հայաստանին, թողնելով Հայաստանը առանց լծակների։ Վերադարձի իրավունքի պահանջով հանդես գալը Հայաստանի համար կարող է փոխել դիվանագիտական քննարկումները իր օգտին։ Բացի այդ, վերադարձի իրավունքի համընդհանուր աջակցությունը քրեթե անվիճարգելի է, և որևէ չեզոք երկիր չի կարող դեմ դնել նրան, որ վերսը սկսվենք։ Միջազգային իրավունքը և դիվանագիտական նորմերը նպաստում են դեղահանված ժողովրդների հայրենիք վերադառնալու իրավունքին առհասարակ, բայց այս դիրքորոշումը առավել ամրապնդվում է մի շարք իրավական որոշումներով և միջազգային բանաձևերով, կոնկրետ Ղարաբաղի նկատմամբ ներառյալ 2023 թվականի նոյեմբեր 17-ի միջազգային թատրոնի որոշումը և 24 թվականի մարտի 12-ի և հոկտեմբեր 25-ի եվրոպական խորհրդարանի բանաձևերը, որոնք հաստատում են այս իրավունքը և հորդորում են Ադրբեջանին ապահովել նրանց անվտանգ վերադարձը։ Ավելին, ԵՀԿ Մինսկի խմբի 3 համանախագահները, ԱՄՆ, Ռուսաստան և Ֆրանսիան, հրապարակայնորեն աջակցել են վերադարձի իրավունքին։ Նորնդի նախագահ Դրամփը նույնիսկ ճանաչել է այրիետնիկ զտումը Արցախում, հաստատելով նրանց վերադարձի իրավունքը։ Ֆրանսիան նույնպես նմանատիպ աջակցող հայտարարություններ արել բազմիցս։ Ռուսաստանի արտգործ նախարար Լավրովը վերջերս զգուշացրել է Հայաստանին չշտաբել խաղաղության պայմանագրի ստորագրմամբ, առաջարկելով, որ 2020 թվականի նոյեմբեր 9-ի հայտարարությունը դեռ կարող է ծառայել որպես կոնֆլիկտի լուծման հիմք և հնարավոր վերադարձի ուղի ապահովելու միջոցով գաղի և անվտանգության ապահովման համար։ Շվեյցարիայի խորհրդարանները նույնիսկ քննարկում են հարցը այսօր, որպեսզի ստեղծվի ֆորում, որտեղ Արցախի և Ադրբեջանի ներկայացուցիչները կարողանան քննարկել այս հարցը, իրենց վերադարձակիցների վերադարձի հարցը։ Այս միջազգային արձագանքները ընդգծում են լայն համագործություն և ցուցադրում Հայաստանի ակտիվ մասնակցության կարևորությունը։ Նույնիսկ Ադրբեջանի նախագահ Ալիևը չի առարգում վերադարձի իրավունքին, թեև իր պայմաններով։ Ադրբեջանը իհարկե արցախցիների դեղանումը ներկայացնում է որպես գամավոր, ինչը թե մոլորեցնող է, թեև պարզապես կապես դատապարտելի, բայց միջազգային հանրության համար ակնհայտ է, որ դեղանումը տեղի է ունեցել Ադրբեջանի ագրեսիվ գործողությունների հետևանքով։ Միջազգային քրեական դատարանի իմացիր տադախազ Լուի Մորանո Օքամպոն այս գործողությունները դատապարտել է որպես ցեղասպանություն, ընդգծելով ՄԱԳ-ի ցեղասպանության կոնվենցիայի խախտումները իր 2023 թվականի զեկույցում։ Նույնպես վերջերս Freedom House-ի 24 թվականի զեկույցը նկարագրում է Ադրբեջանի համակարգված ջանքերը Արցախից հայ բնակիչներին դուրս բերելու նպատակով իրենց մշակույթն ու ժառանգությունը ոչնչացնելու փորձով։ Այս փաստարկների լույսի ներքո Հայաստանի կառավարության լրությունը վերադարձի իրավունքի վերաբերյալ ոչ միայն զարմացնող է, այլև բացահայտում է բարոյական համոզմունքի, ռազմավական հերադեսության և համարձակության իսկ պարտ բացակայություն։ Արցախի ժողովուրդը, չնայած
դեղանությանը եւ այսօր իրենց ձանր պայմաններին։ Վճռական է իր որոշման մեջ վերադառնալ վերականգնել իր իրավունքը եւ ձևավորել իր քաղաքական ճակատագիրը։ Վերադարձի իրավունքի պաշտպանությունը ոչ միայն Հայաստանի շահերից է փխում, այլ է բարոյական բարտականությունը, կառավարության խորձողությունների բացակայությունը, խարան է նրա խղճին, բացահայտ անկորդություն եւ թերացում իր ժողովրդի նկատմամբ եւ այնպիսի անհասկանալի եւ անբացատրելի զիջում, որի ուրվականը մեզ հավերժ հետապնդելու է։